նրանց երկրպագուներն ավելի աղմկոտ են այսօր եւ ավելի շատ են կարծում եմ նախկին Միկա ստադիոնում Լորեյում Վանաձորում ավանդույթ է ձևավորվում երկրպագուական որպես այդպես մշակույթ եւ ամեն խաղին անգամ տեսնենք ինչ են մտածել այո հարված է ամեն դեպքում բարձր ընթացավ գնդակը չին ապոլ ա սպասեց եւ հիմա փոխանցումը կատարում է եւ գոլ է դարպասին ավակյանը եւ գրավում է դարպասը այսպես խապեց բոլորին այդ թվում ես Էդուարդ Ավակյանը այո հիանալի ստացվեց երիտասարդ ընդամենը 20-ամյա այս ֆուտբոլիստի հարվածը փոխանցում էին սպասում գրեթե բոլորը միայն Էդուարդ Ավակյանը կարծում եմ այս դրվագում մտածում որ կարող է հարված կատարել եւ փայլուն եւ միայն ժամանակ շատ համարցակ են խաղում Արցախի ֆուտբոլիստերը, նրանք ամբողջ կազմով չեն նահանջել եւ փակել սեփական տուգանային հրապարակ, այսպիսի հարվածներ վտանգավոր չեն։ Մենք տեսանք Մեսան է լավ։ Անկյունն էլ ամբողջությամբ բաց է Մելիքսեթյանը կարծես սեղմվել է դարպասած զողին, տեսիր է հարված եւ գոլ։ Հիանալի հարված է կատարում Ջոնել Դեսիրեն եւ հաշիվը դարձում է 1-1։ Կոկտավի կարծում եմ այս խաղում իր պահերից, հիմա Արցախը գնդակը ուղարկում է տուգանային հրապարակ եւ հիանալի է գործում Կոնովը, գրավել է պետ դարպասը եւս մեկ հարված եւ ինչ են անում Արցախի ֆուտբոլիստները պարզապես 3 գոլային պաս Օգուչոկվոյուն կարծես տրամադրված է հարված կատարելու, բայց այսքան Մեսային բայց գնդակն ուղարկում է տրիբունա ավարտվեց այդ հանդիպումը 10-րդ տուրում դարպասի բանալին այդպես էլ օրին չի կարողանում այս մրցաշրջանում գտնել հարված տեղի ունեցած, բայց բարձր էր։ Զրափակիչի կազմել են Արարատ Արմենյան եւ Գանձասար Կապանը, բանանցն ու Արարատ։ Այո, հետաքրքիր դիմակայություններ են սպասվում նաեւ Գավաթի խաղարկությունում հերթական գրո Լորեի կատարման։ Չի խաղակես հետո Աշիվա Հավասար է 1-1 բացեց Աշիվա։ Արցախը 8-րդ րոպեին տուգանային իսկ գեղեցիկ գոլ խփեց Էդուարդ Ավակյանը, 24-րդ րոպեին Ջոնել Դեսիրեն նույնպես տուգանայինից կատարած հարվածով վերականգնեց Հաշվի հավասարությունը ընդհանուր առմամբ Լորի առավելությունը նկատի Հարությունյան Արցախի կազմում փոխարման դուրս գալ կարող են այս գրոից հետո շարունակեմ Ավակյանն է գնդակով երկար մտածեց որոշեց հերվից հարվածել բարձր դուրս ինքը կարող էր դուրս գալ հարվածային դիրք եւ այդ դիրքից եթե հարվածը կատարեր դարպասին ապա Կոնովը դժվար կարողանալ փրկել իր թիմին Դեսիրե մտավ տուգանային հրապարակ անցնում է 2-ին փոխանցում եւ հիմա վտանգավոր է կարելի հարվածել եւ գոլ այնուամենայնիվ Լորի ֆուտբոլիստերի բարձր կարգը իրեն անում է 2-1 առաջ են անցնում աշվի մեջ Վանաձորյան ակումբի ֆուտբոլիստերը Իսալյուն կարծես գրավես դարպաս այս դրվագում փոխանցում այո Իսալյուն հարմարեցրեց իր ձախ ոտքին եւ Ջոնել Դեսիրեի փոխանցումը աչից այստեղ դիպավ պաշտպանին գնդակը շատ հարմար եկավ Իսաուլի Ալիուին եւ նա մյուս կողմից դաշտի հեռացավ Արցախի ֆուտբոլիստը նա հարված եւ գոլ սա իհարկե չկնաղ գոլ էր Ջոնել Դեսիրեն դուբլե ձևակերպում եւ հասնում է Իվայլո Դիմիտրովին ռմբարկուների ցուցակում Անկապ չնկատեցինք թե ինչպես սկսվեց այս գրողը։ Եզրային նետումը պայքար եւ փոխանցում ընկնելով հարվածում է Ջոնել Դեսիրեն։ Աշիվը դառնում է 3-1 Լորի օկտին, այ հիմա նարեկ համաձայն եմ 100%-ով Լորին 3 միավորն ապահովեց։ Պողոսյան հարված եւ բարձր։ Բավականին բարձր ընթացավ գնդակը, որովհետև բանանց այս տուրը բաց է թողնում։ Արցախը մնում է 6 միավորով եւ նրան կարող է շրջանցել Արարատը, վտանգավոր դրություն է եւ գոլ։ Այսպես այնուամենայնիվ Արցախը կրճատեց հաշիվը եւ սցենարը կրկնվում է։ Սցենարը կրկնվում է։ Երրորդ տուրի հանդիպման Ակմալ Բախտիարովը իր գործը արեց, բայց մի փոքր ուշացումով դարձ։ Ղազախ ֆուտբոլիստը կրծքով լավ կասեցնում է մտնում տուգանային հրապարակ ու աչ ֆոտքի արվածը բավական լավն էր այսօր Ալեքսանդր Կոնովն էլ այդքան վստահ հանդիպում չանցկացրեց եւ այստեղ դժվար է դարպասապայ։ Այո։ Լորին է գրում վերջին վարկյաններն են հանդիպման հարված դարպասին եւ Մելիքսեթյանը ի մոտ պայքարը չի ավարտվել կրունկով փոխանցում Բիջինաշվիլի չհասցրեց անցկացնել գնդակը պաշտպանի կողքով եւ վերջ։
Եվ վերջ Լորեն հաղթում է 3-2. Երկրորդ անգամ այս առաջնությունում 3-2 հաշվով Լորեն հաղթում է Արցախին, շատ արդյունավետ են այս թիմերը գործում, շատ